10 տարի, այո, արդեն իսկ 10 տարի է, ինչ Հայաստանում է աշխարհահռչակ Կերամ ամառացի ընկերությունը իր որակյալ, հարմարավետ և արդիական ոճով։ Իհարկե, տասնամյակի կապակցությամբ ընդամենը մինչ փետրվարի ավարտը մենք որոշել ենք տրամադրել մեր հաճախորդներին Կերամ ամառացի սալիկների համար իսկապես աննախադեպ 30% զեղչ։ Սա մեր շնորհակալությունն ու նվերն է բոլոր նրանց, ով գնահատում է որակը և գեղեցիկը։ Կերամ ամառացի։ Մարիա, սպասի։ Ո՞վ ինչ ես անում։ Մարիա, ես քեզ լիքը ասելու բան ունեմ։ Հասկացի, ինչ էլ ասես, միևնույնն է, ոչինչ չի փոխվելու։ Մարիա, սպասի։ Ես շատ եմ ուզում ամեն ինչ փոխեմ։ Ուղղակի այն ինչ զգում եմ քո հանդեպ, ինձ հաղթելա։ Վակ, խնդրում եմ բացտո, պատկերացնում ես ինչ կլինի, եթե Լաուրան կամ Արինան տեսնեն, ընդհանրապես չեն թողնի, որ ես Էմիլիի հետ կապ ունենամ։ Թող տեսնեն, թող ամբողջ աշխարհն իմանա, որ ես քեզ սիրում եմ, Մարիա, ես ուզում եմ ամեն ինչ առաջվա նման լինի։ Բայց ինչ էգոիստ ես, ես ո՞նց եմ զարմանում քո էգոիզմի վրա, ոչ Եվայի մասին ես մտածում, ոչ հարազատ երեխայի, հասկացի, դու բոլորովին ուրիշ կյանք ունես, ու ես այդ կյանքում տեղ չունեմ։ Մարիա, հասկացի, իմ երեխան երբեք իր հոր բացակայությունը չի զգալու։ Բայց դա չի նշանակում, որ ես ու Եվան միասին ենք լինելու։ Իսկ երեխայի հետ կապված նա հղիացել է, որ ինձ կարողանա հետ բերի։ Բաց թող։ Կեղտոտ անբարոյական, որում ես սա եհակող։ Մարիա, դու միակ կինն ես ու ես սիրում եմ, ու հասկացի քեզանից առավել, ոչ մեկի չեմ սիրում լսին ինձ։ Խնդրում եմ, բաց թող ինձ։ Ամեն ինչ տեսնում ես ինչ բարդ է, պետք չի էլ ավելի բարդացնել։ Այդ դեպքում ինձ ասա, երբ ենք հանդիպելու։ Երբ եք, ես քո սիրուհին չեմ դառնա, ոչ էլ մեր հարաբերությունների պատճառով եւ այն դեմ դուրս կգամ ու թշնամի կդառնամ։ Ես ուզում եմ, որ մենք խոսենք, ուզում եմ իմանամ ճշմարտությունը։ Վագ, ես քեզ խնդրում եմ, համակերպվի այդ մտքի հետ, այն ինչ որ եղել է անցյալում, այլ չի կրկնվի, հասկացի, մեր մեջ ոչինչ առաջվա պես լինել չի կարող։ Մարի, հասկացի, ես քեզ սիրում եմ։ Դոկտորից կվճարեք, խոստանում եմ։ Ինչ է շշմացնում եմ, Գագ, կարող է տենց չի։ Ինչ է պատմել քեզ, Գաբիս ես։ Էն ա պատմել, որ ինձանից շատ ես սիրել իրան, ու ես հենց հայտնվել եմ, դու իրան ուղարկել ես գրողի ծոցը։ Մտակրքիր է, ու Սյուզին առանց վախենալու քեզ այդքան բան ա պատմել, հա։ Կլինի, թե ման չփոխես, Գագ, ավելի լավ ասես, որ հա եղել ա տենց բան։ Լաուրա, այնպիսի տպավորությունն է, որ Եվան ավելի շատ է Վահագով տարված, քան Վահագը Եվայով։ Սխալվում ես, խորեն, Վահագը շատ ուրախ է երեխայի համար, գիտես, պարզապես նրանք չեն կարող իրենց ջերմ հարաբերությունները բոլորին ցույց տան։ Լաուրա, Եվան տղամարդու կարիք ունի ու միշտ ընտրում է իրենից տարիքով մեծերին, կարծես փորձում է նրանց մեջ իր հորը գտնի ու երբեք չի ճանաչել։ Կներես, խորեն, բայց ես ինձ վատ եմ զգում, երբ Եվայից ես հարցնում։ Լաուրա, ես ընդամենը փորձում եմ ավելի լավ ճանաչեմ Եվային, ես չեմ պատրաստվում նրան քննադատել, իսկ դու անընդհատ պաշտպանում ես։ Եվան ու Վահագը շատ երջանիկ են, հասկանում ես, խորեն։
Ես չեմ կարող նրան չպաշտպանել, հասկանում ես? Ես ընդամենը մի բան եմ ուզում։ Ուզում եմ, որ Եվան Մարիայից հետո ինձ վստահի։ Իսկ քո կասկածներն ու հարցերը ես այդպես էլ չեմ կարողանում հասկանալ։ Մի խոսքով, Պաշը շատ վտանգավոր երևույթ է։ Եղել է Կարլոսի աջ ձեռքում, ամեն օրը իրար հետ է եղել։ Ահագին բան ասեցիր։ Ես վստահ եմ, ես գծիկի բանալին պաշն է լինելու։ Ու ես պիտի ձեզ օգնեմ, որ ձերբակալ եմ դրան, հա՞։ Պիտի օգնես, մենք ամեն ինչ կանենք ու քեզ կպաշտպանենք։ Պաշտպանեք նենց ոնց որ աղջիկներին, հա՞։ Անկախ ամեն ինչից, իմ կյանքը վտանգելով էլ լինի, ամեն ինչ կանե, որ դա իր արժանի պատիժը ստանա։ Իսկ այն աղջիկը, որ քո հարցնացուն էր, որ Կարլոսն ու Պաշը գողացել էին, գիտես որտեղ, ո՞նց գտնենք։ Ժոր, այդ աղջիկը էլ գործ չունի։ Լաուրա, դու անդադ փորձում ես արդարացնես Եվայի պահվածքը։ Ոչ մի անգամ չես ասում, որ սխալ է, որ փոխվի։ Խորին, դու կյանքում չես կարող հասկանալ։ Գիտես ինչի, որովհետև դու երեխաներ չունես, դու չգիտես ինչ է նշանակում ուրիշի հանդեպ պատասխանատվության զգացում ունենալը։ Իսկ քո կարծիքով Եվային արդարացնելով դու նրան լավություն ես անում։ Ես չեմ հասկանում, ինչի համար այս ամենը։ Ինչի համար ես փորձում ինձ վիրավորես։ Եվ ի վերջո ի՞նչ ա արել Եվան, որ ես նրան պաշտպանել եմ, հա՞։ Կասես խորեն։ Չգիտես, Լաուրա։ Ավելի լավ ես գնամ Էմիլիի մոտ։ Հա, չեմ ստի քեզ։ Ինչ-որ բան եղել է։ Ինչ-որ բան ու ոչ ավելին։ Իսկ ինձ թվաց, որ դու նույնիսկ։ Հա, ենթադրենք, հա։ Կապետ անցյալում ա եղել ու բոլորս էլ մեր ճիշտ ու սխալը ունենք անցյալում թողած։ Պետք չի դրա համար կռիվ ու վեր սարքել գալի։ Անցյալ։ Անցյալ, հա, Գագ։ Ներ չի, որ մենք 100 տարի միասին ենք ապրում ու դու հիմա ներկա ու անցյալ ես անում։ Գիտես որն է ամենաանտանելին, որ դու խաբել ես ինձ։ Եթե ես իմանայի, որ դու կեղծավոր ես, ես հաստատ քո հետ չէի ամուսնանա։ Գավ գոնե ես իմ լավ ու վատ կողմերով քո հետ անկեղծ եմ եղել։ Արինա ջան, ինչ լավ արեցիր, որ զանգեցիր։ Շատ լավ է, որ ամեն ինչ նորմալ է, շատ ուրախացա։ Լավ, դե հետո կգամ, կհանդիպենք։ Գաբի, ինչ չլսելով ու ինձից փախտելով ոչ մի բանի չենք ասնի։ Հիմա ավելի լավ է դու հանգստանաս, ես քեզ սաղքը բացատրեմ, դու կհասկանաս։ Ինչ հասկանեմ, Գագիկ, որ սիրելես մեկին ու հետ ամբողջ օրը աշխատում եմ։ Հանգստացի, Արսեն։ Ես ու մի ամբողջ բանակ քո հետ ենք։ Հասկանում եմ այդ ամեն ինչը, բայց աղջիկներին, Աստղիկին ու Վիկային ես գործին մի խառնեք։ Հասկացի, քանի այդ անասունը ազատության մեջ է, շատերին վտանգ է սպառնում։ Ժոր, նորից եմ կրկնում, որ ամեն ինչ շատ լավ հասկանում եմ, կանեմ այն ամենը, ինչ որ կարող եմ, բայց առանց աղջիկների։ Արսեն, դու չես որոշում, թե ինչ անես։ Մենք պետք է անենք, ոչ դու, ոչ էլ մեկը, օրենքի առաջ խնդիր չունենա։ Այս Սյուզին, այ հիմա կպարզաբանենք։ Դե Սյուզի ջան, Գագիկի մոտ ասա, արդյոք ես ասել է, որ սիրում է, թե ոչ։ Ասեմ, Գաբի ջան, ասել է, ու ոչ թե մի անգամ ասել, այլ հազար անգամ ասել, որ սիրում է ինձ։ Ասեմ էլ ինչ էր ասում, որ ես աշխարհի ամենագեղեցիկ աղջիկն եմ, որ երկնքից ասխեր կիջացնի իմ համար, նույնիսկ մտածում էր ամուսնության մասին։ Ինչ-որ մեկը ինձ կբացատրի, ինչ ա կատարվում։ Շատ լավ է, որ դու էլ ես տեսել, Արեքսիա։ Դու էլ տեսել ես, չէ՞, թե ոնց ենք սիրում իրար։ Չեմ ասում։ Ախր Էմիլի ջան, սենց չի լինի, պետք ա մի բան ուտես։
Ռենա, ես հիմա սոված չեմ։ Ես ուզում եմ իմանամ Մարիան որտեղ է, ինչի մոտ չի։ Մարիան եկել էր քեզ տեսնելու։ Բա ինչի չէր ասում։ Ասա թող ներս գա։ Էմիլի ջան, Մարիան գործեր ուներ, շտապ գնաց, բայց փոխանցեց, որ քեզ պաչիկանեմ ու բարևեմ։ Ես ինքան եմ կարոտում Մարիային։ Ու նրա գնալուց հետո ոնց որ նորից մամաս մահացած լինի։ Ինչ ես խոսում, Էմիլի։ Հա, Արինա։ Դու էլի կմտածես, ես երեխա եմ ու սենց բաներ չեմ կարող խոսամ, բայց ես կարոտում եմ Մարիային։ Նա գիտեր ոնց լրացներ մամայիս տեղը։ Արինա, խնդրում եմ, զանգի Մարիային, թող գա։ Խոստանում եմ, որ կզանգեմ։ Ես դու խոստացի, որ չաշք ու տեսնա։ Հա, ճիշտ է։ Ես ինչ հարամ աղջիկ դուս եկար։ Մենք իրար չենք պայմանավորվել, որ ինչ եղել է, այդ մեր մեջ է։ Ու անցյալը չենք դնելու, չենք վերցնելու։ Այն հղի պատմությունը լե քեզ հերիք չէր, հա։ Լսի, ես քեզ ոչ մի բան չեմ խոստացել։ Ես ուղղակի լռել եմ։ Կարող ա ասես, չենք սիրել իրար։ Նման բան չի եղել։ Սյուզի, ես քեզ չեմ սիրել։ Այդ ուղղակի խաղ ա եղել, ու անլուրջ խաղ ա եղել։ Խաղ, հա։ Ասում ես խաղ։ Այսինքն ինչ ասել ես, խաբել ես ինձ։ Ես էլ հիմարի նման հավատացել եմ քեզ։ Չնայած քո նման տղամարդիկ այդպես են վարվում կանանց հետ։ Օգտագործում են, հետո դենն է տում։ Մի հատ երկուսդ էլ լռեք, հա։ Դու գագիկ, կնոջդ ամենասկզբից պետքա պատմածներ։ Իսկ դու Սյուզի, ես ընդհանրապես չեմ հասկանում քո հետ ինչ ա կատարվում։ Բայց այն ինչ հենց նոր արեցիր, շատ տգեղ էր։ Գնա, կնոջդ հետ խոսի։ Վակ, խնդրում եմ, բաց թող, հա։ Ամեն ինչ էլ ավելի մի բարդացրու։ Դու հասկանում ես Էմիլին ինչ կզգա, եթե իմանա միասին ենք։ Մարիա, դու ինձ պետքա պատմես քո մասին ամեն ինչ։ Ես չեմ ուզում քեզ ոչինչ բացատրել, որովհետև բացատրելու բան չկա, ես քեզ հետ ոչ մի կապ չունեմ։ Այդ Արսենի պատճառով, հա։ Ինչքան ժամանակ ա որ միասին եք։ Արսենը էստեղ կապ չունի, հարցը Արսենը չի։ Չես էլ հերքում, հա։ Հիմա էլ հարցը Արսենը չի։ Ես ու Արսենը ոչ մի կապ չունենք։ Բայց եթե նույնիսկ ունենայինք, ինչ իրավունքով ես ինձ հարցաքննում։ Մոռացել ես քո ու Եվայի կապի մասին։ Մարիա, Եվան իսկ ծուղակն ա գցել։ Լսի, եթե դու ինձ հիմա ասես, հա, ոնց որ նախկինում ենք պայմանավորվել, մենք կգնանք ստեղից։ Ես քո ոչ մի խոսքին չեմ հավատում։ Եվ առհասարակ քեզից ոչինչ չեմ ուզում, ինձ հանգիստ թող։ Թող ապացուցեմ։ Դու չես կարող ոչինչ ապացուցել, ոչ հիմա, ոչ էլ երբևիցե։ Մարիա, թող ապացուցեմ։ Թող ապացուցեմ, որ քեզ սիրում եմ։ Խնդրում եմ, Վահագ, ասա, ինչ կզգար կինդ Մարիան, եթե իմանար, որ Եվան քեզ ցավի է։ Եթե կինս ողջ լիներ, Մարիա, ես խիստ կասկածում եմ, որ Եվան կըղիանար։ Ինչի՞։ Դու ավելի թաքուն կգործեիր, թե նրա հետ բոլորովին կապի մեջ չէիր մտնում։ Մարիա, կինս ողջ է, մահացել է, հիմա դու ես միակ կինեն կյանքում, հասկացի։ Կինը չէր կարող քեզ երեխա պարգևել, իսկ ես կկարողանամ, հա, Վահակ։ Մի արա։ Ականքի մեկը հաստատ ստիպում էր, որ ամուսնանա։
կներես, որոշացա։ Վահագի հետ էի խոսում, սարսափելի ծանր խոսակցություններ։ Լավ, ընդշվում հանգստացի, Էմիլին ո՞նց է։ Լավ է, բժիշկը ասում անցում այն տարիքից է։ Մտարտեսար հայրեն։ Չթողեցին։ Այդ հաստատ և այդ ձեռքի գործն է։ Բնականաբար։ Իսկ Վահագի հետ ինչ խոսեցիր։ Չգիտեմ, ամեն գնով ուզում է, որ միասին լինենք։ Պատրաստ եմ նույնիսկ երեխայից հրաժարվել։ Կարծում եմ ես ու Արսենը միասին ենք։ Ես հուսով եմ խանդի հողի վրա նա սխալներ թույլ չի տա։ Ձեր բախտը բերել է, որ Եվան չգիտի, թե չէ երկուսիդ վերջն էլ կտար։ Հալա չգիտեմ ոնց եմ դիմանալու ես ամեն ինչին։ Կարևոր է այստեղ Էմիլիսը։ Եթե նրան մի բան լինի, ես ուղղակի չգիտեմ ինչ կլինի ինձ հետ։ Ժոր, ինչքան էլ ես քո կողմից լինեմ, մեկը չեմ համաձայնի, որ Աստղիկը ինչ-որ կերպ ես պատմությանդ կապ ունենա։ Արսեն, ու էլի բան ասեմ, չկա այնպիսի մի բան, հանուն որի ես կարամ իմ սիրած մարդկանց կյանքը վտանգեմ։ Ու եթե դու ինձ հետ համաձայն չես, կարա այստեղ ամեն ինչ վերջանա, կարաս ինձ ձերբակալես։ Ուղղակի անցնում էի, մտա որ բարև եմ։ Շատ ուրախ եմ, որ եկել ես։ Վիկա, լավ եղանակա, եթե համաձայնվես, դուս կգանք մի քիչ կզբոսնենք, ֆիլմ կնայենք։ Լավ, դե ուրեմն ես գնամ պատրաստվեմ։ Արսեն, արի ամեն ինչ թողնենք սենց, հետո մի ավելի հանգիստ ժամանակ, ավելի մանրամասն կխոսենք։ Ես գնամ մեքենան մոտեցնեմ, մինչև Վիկան գա։ Վիկա, քեզ մի բան եմ ուզում խնդրել, ասա որ չես մերժի։ Արդեն ես անհամբեր սպասում էի, որ մի հարմար պահ լիներ ու կարողանայի դուրս գալ քո հարազատությունների տակից, ասա առանց խնդրելու։ Ժոր, ինչ ասես, հա որ Աստղիկը այստեղ ապրում։ Լավ, Գաբի, երդվում եմ, իմ ու Սյուզիի մեջ ոչ մի լուր բան չի եղել։ Հա, ճիշտ է, համբուրվել ենք մենք իրար հետ, բայց այդ չի նշանակում, որ իմ ու իր հարաբերությունը լուրջ են եղել։ Այդ քո համար լուրջ չի եղել, Գագ, իր համար լուրջ էր, հանուն իրա պատրաստ ես եղել ամեն ինչի։ Հա, Գաբի, նման պահեր եղել է, բայց այդ քեզ հանդիպելուց առաջ է եղել, հասկացի էլի։ Գագ, լավ, եղել եղել էր, ինչ-ինչ չէ իր ասում, հասկանում ես, այսքան ժամանակ ես ծաղրանքի առարկա եմ եղել։ Դե Գաբի, ուղղակի չեմ ասել, էլի քեզ, ուղղակի չեմ ասել, դե երևի այդքան նշանակություն չեմ տվել դրան, հիմա ինչ կա դրա մեջ։ Էլի ինչ-որ բան կա, որ ես չգիտեմ։ Չէ, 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 չկա։ Լավ, Գագ, տես, այս անգամ ներում եմ, բայց մյուս անգամ չեմ ներելու։ Լավ, կյանքս, դե հիմա մի հատ արի քեզ գրկեմ, տես ինչքան եմ քեզ սիրում։ Չէ, ես աշխատանքի եմ։ Իմ սիրուն աղջիկ, արի։ Չէ, միջոն, Գագ, թող, ես ներածած եմ քեզնից։ Չո, ապրես, կյանքս, ես գնացի։ Ունիցված փողոցային, պաստորին դրա համար է իր համայնց գժվացնեիր, որ Վահագին քեզ նվանես, կփոշմանես, որ ծնվել ես։ Արինա, շատ լուրջ բան ա պատահել, պետք ա շտապ խոսենք։ Այնքան լուրջ բան ա, որ հենց հիմա ես ուզում խոսել։ Շատ լուրջ հարց ա, Արինա, չեմ կարող հեռախոսով խոսել, մաման Էմիլիի մոտ կմնա, արի։ Լավ, գոնե ասամում հետակապված, կամ ինչի մասին ա։
Աստղիկի, նույն է դուսուս չուհու Մարիայի։ Դսի Եվա, եթե պետք է շարունակես նույն թեման խոսել, ուրեմն սպասի կգամ տուն կխոսենք։ Հիմա չեմ կարող Էմիլին թողեմ ու գամ։ Հավատա ինձ, սա շատ լուրջ հարց է։ Պետք է շատ շտապ իմանաս։ Լավ, հիմա գալիս եմ։ Ոչինչ ասնելու եմ աղջիկներին։ Ահա, ողջույն, ողջույն, համեցեք, շնորհակալ եմ։ Եկել եմ ասել, որ Էդվարդի գործը բացահայտված ու փակված։ Կարլոսի զենքի վրա էս նրա արյան հետքերն է հայտնաբերվել։ Պարզա, որ նա է սպանել է երիտասարդին։ Պաստորեն, լավ է, որ այդ տականքը իմ ձեռքով գնաց։ Ուղղակի կուզեի, որ նա բանտում փտեր։ Անգամ մահն է բարի դրա հանդեպ։ Ուզում եմ ասել, եթե հանկարծ իմ կարիքը կլինի, ես պատրաստ եմ ինձ ձեզ օգնել։ Շնորհակալ եմ շատ, կներեք, ուղղակի նորից ցավ ապրեցի։ Ցավ? Չհասկացա։ Դե, Էդուարդը ինձ շատ հարազատ ու մտերիմ մարդ էր, ու նաև աշխատում էր ստեղ, դա նկատիմ ունեի։ Հասկացա։ Լավ, ես գնամ։ Շատ շնորհակալություն, բաց այդ բան համար։ Ստեղծել։ Ալա Արինան պետք է դառնա Էմիլիի խնամակալը։ Ես հուսով եմ դատարանը ուրիշ որոշում չի կայացնի։ Ընտանիքում այդքան մարդ կա, չեն կարող իրենք սխալվել, հասկանում ես։ Խորենը կարող էր Էմիլիի խնամակալը դառնալ։ Նախ եւ առաջ նա Արյունակից բարեկամ է, բացի դրանից էլ ֆինանսապես ապահովված է։ Նա կարող է բոլոր ծախսերը հոգալ։ Իհարկե, եթե կարողանա ապացուցել, որ առողջ է։ Խորեն ինչ-որ հիվանդություն ունի։ Հալա, բայց հետո կպատմեմ։ Հիմա կարևորը այն է, որ այդ ամեն ինչը Եվան դատարանում որպես ապացույց չօգտագործի ու Էմիլիի խնամակալությունը իր վրա չվերցնի, մինչև Խորենը կկարողանա ապացուցել, որ առողջ է։ Կոսա Եվային այդպես ավելի ձեռնատու է, որ Խորենը Էմիլիի խնամակալը լինի։ Եվան բացարձակ չգիտի, որ իրեն մեղադրելու ապացույցներ ենք փնտրում։ Մենք չենք կարող իմանալ Եվան ինչ քայլեր է ձեռնարկում։ Ինքդ գիտես, որ նա անկախատեսելի է, նա ամեն ինչի ընդունակ է։ Տեսնես ոնց է երեխաս, ինչ է անում, ով կա մոտը։ Արինան հաստատ նրա հետ է։ Ես չեմ կարող հանգստանալ, քանի դեռ աղջիկները այդ տանն են։ Մարիա, ավելի լավ կլինի դու հիմա քնես, հանգստանաս, որտեղ դեռ շատ ճանապարհ ունես անցնելու։ Հա, Էմիլի ջան, ո՞նց ես։ Հա, հա, լավ եմ, Արյուն են վերցրել, մի քիչ ցավացրել են, բայց լավ եմ։ Ինչ լավ զանգեցիր, գիտես ինչքան էի անհանգստանում։ Հենց հարմար եղավ մի անգամից զանգեցի, ես շատ եմ սիրում, կարոտում եմ քեզ, Մարիա։ Ես էլ քեզ եմ կարոտել, իմ գանձ։ Շնորհակալ եմ, որ եկել էիր ինձ տեսնելու։ Արինան ասեց, որ շտապ գործեր ես ունեցել, դրա համար ես գնացել։ Լավ է, ամեն ինչ գործերը դասավորել ես։ Հա, հա, ամեն ինչ արդեն կարգին է, մի անհանգստացի։ Ուրեմն վաղը հաստատ կգաս ինձ տեսնելու։ Անպայման գալու եմ, իմ աղջիկ։ Իսկ հիմա քեզ մոտ ո՞վ է։ Արինան գնաց դ
Մարիամ, օրաքույրն է, պայմանավորվեց ինքը կսպասեմ քեզ վաղը։ Լավ։ Խոսեցիր, հանգստացար, տեսար, որ ամեն ինչ լավ է։ Հալա, բայց Արինան գնացել է Լաուրան նրա մոտ։ Լաուրան այդքան վտանգավոր չի, ամենավտանգավոր է Եվանը։ Դե հա։ Թող Վահագնը գա նոր կխոսեմ։ Եվա, ես չեմ կարող այդքան սպասեմ, պետք է Էմիլիի մոտ գնամ։ Մաման է Էմիլիի մոտ, Էմիլին էլ լավ է։ Հիմա շատ ավելի կարևոր հարց կա, որ պետք է քննարկենք։ Լավ է, Վահագն։ Եվան առանց երկարացնելու ասա ինչի համար ես ինձ կանչել։ Սենց ալինեմ, երբ մարդկանց վստահում ես։ Պարզվում է Աստղիկն այս քան ժամանակ մեզ մատների վրա խաղացրել է, երբ գտնվել է այս տանը։ Սենյակ վեր տանը, ոչ մաման, ոչ պապան ես մասին երբ է չէ խոսել։ Ես էլ երբ եք չեմ իմացին, որ նման Սենյակ ուրությալ։ Բայց բոլոր առացվածային երևույթների պատասխանները հենց էս Սենյակում է։ Սա այն դաշնամուրն է, որ գիշերները նվագում։ Հիշում եք են տիկնիկը, որով ինձ վախացնում էին։ Սա էլ իմ մանկության տեսագրությունն է։ Աստղիկը մտնում դուրս էր գալիս իմ սենյակ, հետո գալիս թաքնվում էր այստեղ, որ իր կեղտոտ պլաններն իրագործեր։ Չէ, չեմ հավատում։ Սա անհնար է ուղղակի։ Պետքին է, ամեն ինչ շատ լավ ծրագրավորել էր։ Այս տուն գալուց առաջ էլ շատ լավ գիտեր ինչի համար է գալիս։ Անգամ կարողացավ մեզ խաբել աշխատանքի ընդունվելուց առաջ։ Հասկանում եմ, դիկին Արաքսիա, որ ուզում եք խոսել, բայց սա իմ ուղակիքի խնդիրն է, մենք կլուծենք։ Գաբի, դու հիշում ես, չէ, ես ամուսնանալուց հետո քեզ ինչ ասեցի, որ դու էլ ես իմ երեխան։ Գիտեմ, մամ ջան, ուղակի Գագիկը ձեր տղան էլ է, հաստատ իրան էլ կպաշտպանեք։ Չեմ պաշտպանի։ Ես շատ լավ գիտեմ Գագիկին։ Ամեն օր նոր աղջկա էր սիրարվում, ոչ մի առիթ բաց չէր թողնում։ Գաբի, բայց դու դրա մասին գիտեր, չէ։ Գիտեմ, ուղղակի երբեք մտքովս չի անցել, որ Սյուզին էլ է սիրել։ Գաբի ջան, եթե սիրում ես, պետք է վստահես։ Գագիկն էլ քեզ շատ սիրում է։ Իսկ ընտանիքում լինում են խոչընդոտներ։ Դուք պետք է շատ ուժեղ լինեք, որպեսզի կարողանաք դրանք հաղթահարեք։ Բաժանվելը ամենահեշտ բանն է։ Շատ ավելի դժվար է ընտանիքը պահել, խնամել։ Նո, որ ես հիմա ինչ անում։ Հիմա գնա տուն ու խոսի Գագիկի հետ։
Փորձեք լինել անկեղծ։ Իսկ Սյուզից զգուշացի, որովհետև վիրավորված կինը շատ վտանգավոր է։ Սրանով էր գրում են բոլոր երկտողերը, որ մորաքրոջս անունից էր ստորագրում։ Բայց ձեռագիրը մամայի ձեռագրին շատ նման էր, ստորագրությունն էլ նույն է։ Այդ շահամոլի մեկը հաստատ առաջին անգամը չէր, որ ինչ-որ մեկի ձեռագիրը կամ ստորագրությունն էր կեղծում։ Եվ այս չեմ հասկանում, ինչի համար։ Ինչա պետք է ունենա այդ աղջիկը։ Տայլանդակը ուղղակի չէր ենթադրում, որ հեռուստատեսությամբ ամեն ինչ կբացահայտվի։ Ուղղակի ես ու Արինան չվստահեցինք նրան։ Բայց տիկնիկը, քո մանկության տեսագրությունը, ինչ էր ուզում ինքը ասել այդ ամեն ինչով։ Ուզում էր ինձ գժվացներ, ուզում էր ընդամենը ինձ մեջտեղից հաներ։ Հաջորդ քայլը գիտեք որն էր լինելու։ Քեզ էր կայթակալու Վահակ, որ ամուսնանաք ու մորաքրոջս ողջ ունեցված կնացնի իրեն։ Շատ շնորհակալ։ Մի տեսակ շփոթված ես երևում, դրա համար եմ հարցնում։ Չէ, ուղղակի շտապում եմ։ Լոլան պետքա տեղ գնա, իսկ ես իր համար պետքա խմորեղեններ պատրաստեմ։ Ինչ ուրեմն դու համով բաներ ես պատրաստում ու թխում։ Դե տատիկս խոհարար էր, ես էլ սովորել եմ։ Դե տեսնենք, մի օր կստացվի քո պատրաստածներից համտեսանեմ։ Մեծ սիրով, մոտ օրերս քեզ կհրավիրենք ընթրիքին։ Ժորա, իսկ Կարլոսի գործից ինչ կա։ Հիմա էլ գործող ենք, բայց չենք կարողանա շատ բան պարզել, քանի դեռ պաշին չենք բռնել։ Իդեպ դու գիտես որտեղ է հիմա Աստղիկը, ուզում էի աղջկան մի քանի հարց տալ։ Չէ, չգիտեմ, ինքը ուրել որ գնում է մեզ չի ասում։ Լավ, եթե տեսնես կամ խոսես հեռախոսով նրա հետ, հարցրա թե որտեղ է, գործի համար շատ լավ կլիներ որ խոսեի նրա հետ։ Հա, եթե խոսեմ անպայման կասեմ։ Ես վստահ եմ, որ Աստղիկը երկար ժամանակ հետևել է մորաքրոջս ու նրա հետ մտերմացել է այն ժամանակ, երբ ես նրա կողքին չեմ եղել։ Հետո պատճառաբանել է, որ երկրպագուն է, որ լուսանկարվի հետը, և մեզ որպես ապացույց ցույց տա այդ նկարները։ Հնարավոր է, Եվա, բայց Աստղիկը շատ ընտանեկան բաներ գիտեր ու չէր կար այդ ամեն ինչ իմանար մամային հետևելով։ Շատ-շատ ընտանեկան գաղտնիքներ։ Սրանք մամային տորագրերն են։ Լավ, ասենք էս ամեն ինչը իրականություն է։ Մարիան որտեղից պետք է իմանար գաղտնի սենյակի մասին։ Այդ դա արդեն ես էլ չգիտեմ, բայց ինձ ամենից շատ անհանգստացնում է այն, որ Աստղիկը Կարլոսին էր ճանաչում։ Սկզբում Աստղիկն ընդունվեց մեր տուն աշխատանքի, հետո Կարլոսն եկավ ընկերություն։ Ես վստահ եմ ուղղակի, որ նրանք հանցագիցներ են եղել, ամեն ինչ միասին են ծրագրել, որ ողջ հարստությանը տիրանան ու կործանեն մեր ընտանիքը։ Հորենի փաստաբանը աղասա, կոգնի խնամակալության հարցում։ Բայց մնում է, որ ես կարողանամ Արինային համոզել։ Դու փորձիր խոսել նրա հետ, ինձ թվում է կհասկանա։ Շատ դժվար կլինի Արինայի հետ խոսելը։ Դուրս է գալիս Մարիանա օգնել, որ Կարլին ինձ արևանգի։ Շատ հնարավոր է։ Ես կարծում եմ, որ Էմիլիի անվտանգության համար պետք է դիմել ոստիկանության։ Ինչպես ես, Արինա։ Կապ ջան, ի՞նչ ա եղել, Սյուզին ասեց լավ չես զգում, հա՞։
Ես հղի եմ։ Բայ Գաբի ջան։ Մարիա, հեռու ունեի ձեր ուրից։